Առավոտյան ես ակնարկեցի, որ մեզ սպասում է այսօր լուրջ որոշումներ եւ այդ որոշումները կայացվել են։ Ուզում եմ ասել, որ սա նախագահ, ՀՀԿ նախագահ Սերժ Սարգսյանի դիրքորոշումը չէ միայն։ Սա Հայաստանի Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի եւ Հայաստանի Հանրապետական կուսակցության խորհրդի դիրքորոշումն է։ 200 մարդ տարբեր պաշտոնների, տարբեր ճանապարհ անցած, որոնց միավորում է միևնույն քաղաքական ընտանիքը, տվել են միասնական գնահատական այն ամենին, ինչը շաղախված է շանտաժով, այն ամենին, ինչը շաղախված է տգիտությամբ, այն ամենին, ինչը շաղախված է փուչ ելույթներով եւ դատարկամտությամբ։ Պարոն Աշոտյան, հանրապետական մականունավորներ չկան, ինչի իրենց մասին չի խոսում, քանի որ Հայաստանի Հանրապետության ներսում, տատի ջան, եթե ուզում ես լավություն անել, խանգարում ես, իսկ եթե ուզում ես խանգարել, խնդրում եմ մի խանգարի։ Շնորհակալ եմ։ Դուք երբևէ տեսել եք, որ Հայաստանի Հանրապետական կուսակցության ներսում այս կամ այն մականունը կպցրած մարդկանց մականունը օգտագործելուց դուք խուսափեք ինքներդ լրագրողները։ Բայց ինչ ասես չեք քաղաքական գործիչ են իրենք։ Իրանք կուսակցություն չեն ղեկավարում, իրանք չեն պատրաստվում, իրանց չեն սնում տարբեր քաղաքական շրջանակներ տեքստեր, որոնք իրենք արտասանում են առանց հասկանալու, հետո հորանջում քնում են։